Աչքդ պահի ճուտիկների վրա ագրավը չտանի, կամ հավերին մի թող դուրս, հանկարծ աղվեսը կտանի։ Այս խոսքերը կարելի է լսել յուրաքանչյուր նինոց-մինդացուց, ով զբաղվում է թռչնաբուծությամբ։ Խորամանկ աղվեսը վնասում է ոչ միայն հավաբներին, այլ նաև ճագարներին։ Նրա բնույթն է այդպիսին։ Գողեգող մոտենում է որսին, տեղը մտապահում ու հատիկ գողանում, իսկ որսը արգելված է։ Ըստ Վրաստանի օրենսդրության, արգելված է միայն մարդկանց համար։ Ընդհանրապես հեմի այն սեզոնն որ вообще հեչ մեկ ընդհանուր վրա է իրանք չկա որսի էլի։ Հեմի իրանց բանն է, ինչ ասած, ցակ հանելն է, բան է։ Բայց ինչ կվերաբերվի աղվեսին, ասենք առաջ այդ բանը չէր նկատվի, որ ասենք գեղերը բանն էին, գողություն, մողություն ու իհարկե իրանք հավի թաշնամի են, այդպես կոնկրետ ասած։ Բայց կենթանի է, գուզես չի ապրիլ, գուզես սամվիլ։ Իրանք էշտ այդ մոմենտին, ասենք առաջ խոսքին որսը շատ էր աղվեսի հանդեպ, ինչ որ իրանց բալանս էլի բանկեղն էր, պաշտպանվիր, բայց հիմա որ ասենք այդ որսը չկա, ինչ որ պահանջ չկա այդ մորսուն, աղվեսի մորսուն, առաջ սովետի ժամանակ պահանջը կար, ասենք մարդիկ կեշտային էլի 20 ադով, 30 ադով, մարդ կար 100 ադով մինչև որսարգը ձավեր մոմենտներում էլի, հետո այդ փոստերը պետությունը կենթուն էր։ Հիմա այդ բանը չկա, այդ որ համար ասենք որսնոր վրան շատ չկա, իրանք արդեն մասնավոր շատ կեն, то есть արդեն ինչ ասած չափնոր կանցնի вообще любой կենթանուն էլի, ինչ որ այդտեղ արդեն խնդիրներ կառաջանա հանդեպ ժողովրդին, հանդեպ ուրիշ ասեք կենթաններուն, բնությանը, բալանսնոր խանգարվիգը բնության մեջ։ Այդտեղ ինչ որ աննորմալ գործեր կառաջանա էլի։ Հիմա հաշվեդը այդ գործողությունը կատարվի մեր մոտ։ Ամեն օր գիմանաս այն գեղը աղվեսները հավերը տարել են գեղը, հա պետք է որ տանի։ Իրանց այդ բան մոմենտն է, դու շատացել են բալանսը խանգարված է։ Այդ որ համար թե այդպես բաներ կասացվի։ Իսկ կվերաբերվի որսին մոմենտը, քանի որ զապրետ տված է դիք, այդպես է օրենքն է։ Հա, իրանք չունի սպանելու, բայց չգիտեմ ինչ միջոց պետք է բան դեռնարկեն, որ ինչ որ բալանսի կայնեցնեն, էլի այդ գործողությունը բան եղնի։ Աղվեսները այսպես չի տարիներում ճիշտ է շատացել են, բայց ոչ մեկնա հիմիկվա դարաշրջանում դաժե մեկ շուն ռիսկի չի դիմի, որ դաժե մեկ շուն սատկացնի, ինչ էր մնացել աղվեսին։ Դրա համար օրենսգրքում կա քրեական պատասխանատվություն։ Ոչ մեկ ռիսկի չի դիմում։ Դրա համար եթե կենթանին բազմանակը կա համապատասխան կառավարություն, կա իշխանություն, իրենք պիտի միջոց ձեռքարնեն, որ եթե դեպիալ կենթանին բազմանակը ուրեմն նաև դեպիալ կենթանու համար համապատասխան արգելոց պիտի կառուցեն, որ ոչ բնակչությանը, ոչ հասարակությանը դեպիալ կենթանին վնաս տա, ոչ մեկին է վնաս չտա։ Ընտանի կենթանիներին պաշտպանելու միակ միջոցը իրենց վանդակի մեջ պահելն է։ Թե չէ հիմիկվա դարում ոչ մեկ ռիսկի չի դիմի, որ դաժե մեկ շուն սատկեսն է ուրեմն մնացել աղվես։ Բնության օրենքն է, կյանքը գոյության կռիվ է։ Բոլորն էլ պիտի սնվեն ապրելու համար, ու լինի աղվես կամ այլ գիշատիչ միևնույն է, չի կարելի որսալ։
Այդ իսկ պատճառով մնում է մեր բնակիչներին ապահով կացարաններ կառուցեն իրենց թռչունների համար։ Աղվեսի պոչը որտեղ տեղավորվեց, նա այնտեղով կանցնի, որ աղվեսի պոչը չտեղավորվի, թե չէ խորամանկ փափլիկը անուշ կանի ձեր հավիկներին։